Պարոն Վարչապետ, մեր Քերոբյան Սևակը աշխարհագրության 3-րդ կուրս, վերջերս դպրոցում պրակտիկա էր, վերցրեց առաջի դասին Հայաստանի աշխարհագրության գիրքը Եվ աշակերտներին ասեց, ինչ է սա, դե աշակերտները ասում են դասագիր, Հայաստանի մասին, աշխարհագրության, քարտեզի, պահեց գիրքը 35 աշակերտի մոտ, ասեց սա բացարձակ արժեք է. Միջալոց աշխարհագրություն եւ ես վերջես ինչ որ տեղելի թեման ման ենք քննարկում, թեման հասավ այդտեղ, եւ միջալոց ես ուզում եմ ասել, որ հետաքրքիր է, նոր հիշեցի, որ քաղաքական գործունեությունը ինձ համար իրական կապ ունի աշխարհագրության նկատմամբ իմ հատուկ գործունեությունի հետ, ինչի որովհետեւ տեսեք, նախ կա պրոբլեմ Հայաստանում, իհարկե փոխվում է դա որոշակիորեն, գյուղի բնակիչների 90% կամ բայց արդեն հայտորեն մեծամասնություն, հիմա չգիտեմ, բայց X պահից, ասենք, իրանց գյուղից կամ իրանց շրջանից դուրս մեկ էլ ինքը եղել է Երևան, հարաբերության մարզերի մեծ մասում ինքը չի եղել, եւ դա շատ լուրջ պրոբլեմ է, եւ դա կապ ունի աշխարհագրության եւ երկրի ու հայրենիքի մասին պատկերացումների հետ, որովհետեւ այդ շատ ավելի բարդ քաղաքական հարցերի է լահանգում, բայց քաղաքական գործունեությունը ինձ համար ինչով է նաեւ հետաքրքրի, թե որ մարդ ինչ որ միտեղից միտեղ գնա, իրան պետք է ինչ որ բան, հենց ուղղակի պարզա հանգստի զուտ ճամփորդության նպատակով դա որոշակի ավելի մեծ ծախսերի հետ կապված եւ այլն, բայց քաղաքական գործունեությունը ինձ համար գրավիչ էր նրանով, որ Հայաստանում ես անընդհատ տեղեր էի, անընդհատ տեղեր այն ժամանակ, որ քաղաքական գործունեությունը ինձ սկսում, դե ինքը հազար ու մի բարդություն ուներ, ինչ էինք անում, ասենք ինչ որ մի տեղ էինք գնում, մեքենա էր, մի մեքենա էր, բենզին էին գրեցում, ինչ որ մի ուղղությամբ պատահական գնում էին, մեկ էլ ինչ որ այդտեղ տեսնենք մարդիկ են գնում, իշտում ենք հետները սկսում ենք շփվել, ու տենց մի X պահից ես հասկացա, որ որպես քաղաքականությամբ զբաղվող մարդ, ընդդիմադիր քաղաքականությամբ զբաղվող, հարաբերության շատ շատ տեղերում ու ինձ համար այդպիսի մի հատ հոբի էի ձեռք բերել, որը հետաքրքիր բան է, կապվածություն է ստեղծում երկու, օրինակ ասենք ընկերներով, քաղաքական կամ ոչ քաղաքական ընկերներով ինչ որ մի տեղ ենք գնում, եւ ասենք ես մեքենայի ղեկին էի, դե գնում ես անծանոթ տեղերը, չէ՞, շատերին անծանոթ տեղը, եւ ես արդանագրեցի X պահի, որ ես հանրապետությունում շատ մարզային, ոչ մարզային ճանապարհներ գիտեմ, որը այսինքն ճանաչում ես, որ գիտես այստեղով ենթադրենք գնում ես կա սովորական մայրուղիներ, բայց կա նաև ավելի կարճ, ավելի հարմար ճանապարհներ, որ այդ ճանապարհներով գնում ես, ու դա շատ հետաքրքիր զգացողություն է, որ դու գիտես այս ճանապարհի, ճանապարհին ինչ կա, ճանապարհը դեպի ուր է գնում, ուր է թեքվում, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այնպես որ աշխարհագրությունը, հայրենագիտությունը իհարկե կապ ունի, եւ շատ կարեւոր է, եւ ես շատ եմ սիրում, եւ այդ բանն էլ երեխեքին էլ էի փորձում փոխանցել, հիմա իհարկե մեկ-մեկ ասում են, տանջում է իր մեզը, ասում են մայրաքաղաքներ, գետեր, լեռներ, բարձրություններ, թերակղզիներ, կենդիներ, պետք է սովորեք, շատ են ասում, բայց իհարկե աշխարհագրությունը շատ կարևոր է։ Հայաստանի ամենաբարձր լեռը ո՞րն է։ Ինչի՞ է պարանջը։ Ինչի՞ է պարանջը։ Ես համար հայաստանը կարող է կապվում ու քաղաքականությունն էլ աշխարհագրության հետ կապվում։ Տեսեք, մի մաս տաստի կարագացի, մի մաս տաստի կարագացի։ Բայց մեր մեծագույն խնդիրը ո՞րն է, նա ով ասեց Արարատը, խոսեց ուրիշ բանի մասին, նա ով ասեց Արարատը, խոսեց Հայաստանի հանրապետության մասին։
եւ աշխարհագրությունը էստեղ է, որ շատ մեծ կապ ունի։ Մենք կարծում ենք, որ մենք հիմա այս ընթացիկ ժամանակներում մենակ մեր այսօրվա բոլոր խնդիրները, որոնց մասին դուք գիտեք, ինչի՞ց են։ Պատմությունը չմանալու։ Այդ թվում ինձ մի անգամ մի շատ հայտնի պատմաբան եւ քաղաքական գործիչ մի անգամ խոսում էին, դա շատ վաղուց է, մի 7-8 տարի առաջ, ասում է բոլորը ասում են, որ պետք է դասեր քաղել պատմությունը։ Այսինքն ցանկացած մեկը կապ չունի ինչ քաղաքական հայացքների տերա, ինքը ասում է պետք է դասեր քաղել պատմությունը, եւ ինքը շատ հետաքրքիր դիտարկում ունի, ասած իսկ ի՞նչ դաս։ Որտեւ եթե ասենք օրինակ դաս, ինքը դասը շատ կոնկրետ է, չէ՞, աշխարհագրության դասագրքում կա X թվով դաս, որտեղ տեքստը ստակա։ Իսկ պատմությունը ի՞նչ դաս է։ Ամբողջ խնդիրն է, որ պատմությունը ցանկացած բան կարելի է եզրակացնել, որտեղ պատմությունը այնքան բազմազան է, որ ցանկացած բան կարելի է եզրակացնել։ Հիմա այ մեր ամբողջ խնդիրը, ի՞նչ խնդիր մենք այսօր ունենք եւ ի՞նչ խնդրի հետ առերեսվում ենք, դա այ այդ հարցի պատասխանի հետ է։ Որովհետև մենք պետքա, ես էս վերջես հաճախ եմ դրա մասին խոսում, մենք հայրենիք ու պետություն հասկացությունների արանքում խարխափում ենք բոլորս, ինձնից սկսած, ձեզանով շարունակած, եւ խնդրն է նա, որ մենք հայրենիքը մեզ համար նույնը չի, ինչ որ պետություն, եւ մենք անընդհատ ստիպված ենք ընտրություն կատարել հայրենիքի եւ պետության միջեւ, հասկացությունների միջեւ։ Իմ անկալումը այն է, որ մենք ընտրություն պիտի կատարենք պետության օգտին։ Որտեւ եթե մենք պետության օգտին չկատարենք ընտրություն, մենք անընդհատ կկորցնենք։ Մենք անընդհատ կկորցնենք։ Հիմա ես կարծում եմ, որ հիմա ես այդ գաղափարն եմ անընդհատ առաջ փորձում մղել, հասկանալով, որ դա գուցե շատ պոպուլյար չի, եւ ես ինձ շատ մեղադրում եմ նրա համար, որ ես շուտ չեմ եկել այդ ուժը։ Ես հիմա շատ հաճախ խոսում եմ այն մասին, որ մենք պետք է կենտրոնանանք մեկ հայրենիք եւ պետություն հաստատությունները պետք է հիմնականացնենք, եւ պետք է հիմնականացնենք դա 29800 քառակուսի կիլոմետրով։ Եվ հետեւաբար իմ անկալմամբ ճիշտ պատասխանը հետեւյալն է, որ Հայաստանի ամենաբարձր լեռը Ղարագացնա 4090 մետր, չէ՞, եթե ճիշտ եմ հիշում։ 2000, ես վերջես միջազգ եթե նկատել եք, ազգային ժողովի անդորից են դրա մասին։ Արարատի մեր բոլոր խնդիրները, մեր բացարձակ բոլոր խնդիրները գտնվում են Ղարագացի եւ Արարատի այգում։ Այստեղ մեր բոլոր, լավ չասեմ խնդիրները, խնդիր, որը պետք է լուծենք, Արարատի ու Ղարագացի արանքումա եւ երազանքի եւ իրականության արանքը։ Եվ մեր գոնե չասեմ պատմությունից մեր, բայց այն դասը, որը ես եմ փորձում, կամ այն դասը, որ ես համարում եմ, որ ես ստացել եմ, այն է, որ մենք պետք է այդ ընտրությունը կատարենք, եւ այդ ընտրությունը Հայաստանի Հանրապետությունն է, 29800 քառակուսի կիլոմետր տարածքով։ Եվ հետեւաբար մեզ աշխարհագրությունը այսօր մեզ համար ամենակարևոր բանն է, որովհետև մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետություն, Հայաստան հասկացությունը կոնկրետացնել։ Անկախ Հայաստանը երբեք դեմարկացված սահման չի ունեցել։ Եվ այդ առումով ես առաջարկում եմ, որ դուք էլ այդ մասին մտածեք։ Եթե դուք կտրեք, կարելի է փորձել հիմնավորել, թե որտեղ է պետք պատմությունը մեզ, որտեղ պատմությունը ինչ պետք է դասավորվի։ Եթե կարելի է փորձել, իհարկե։ Ինչքանով ենք վստահ, որ այսօր Թուրքիայի սահմանների բացումը մեր համար օգուտ կբերի։ Պատմությունը հենց այդ է պետք դաս խաղել, որ Թուրքիան երբևիցե չի ցանկացել Հայաստանի հետ հարաբերություններ լավացնել, ու երբևիցե չի ցանկանալու այդ անել։ Այստեղ կարևորը հետևյալն է, որ մենք փաստից այդ պատմությունից ինչ եզրակացություն դուրս կբերենք։ Փաստից, որտեղ նույն փաստից կարելի է տարբեր եզրակացություններ դուրս բերել։ Տարբեր եզրակացություն։ Մեր խնդիրն է նա, որ այդպես չի։ Որովհետև եթե այն, որ մենք խնդիրներ ենք ունեցել եւ ունենք, դա կնհայտ է։ Այն թե ինչպես ենք ունեցել այդ խնդիրները, դա դիվան։ Իսկ թե ինչու ենք ունեցել, գիտենք մասը։ Եվ
Ես վերջերս հաճախ ենք անհրաժեշտորեն այդ թեման քննարկում։ Եվ եթե չեմ սխալվում, ազգային ժողովի մեր դրամասին խոսեցինք։ Մեր բանաձևը, մեր ֆունդամենտալ պրոբլեմներից մեկն այն է, որ մենք այնուամենայնիվ, այդ թվում օբյեկտիվ պատճառներով, մենք այնուամենայնիվ տարածաշրջանը մեզ և մեզ տարածաշրջանին օտար ենք համարում կամ օտարել։ Այսինքն մենք այստեղ միջավայրի հետ ավելի շատ պրոբլեմներ ունենք, քան մեր դաշնակությունը։ Եվ այստեղից է գալիս նաև դա։ Եվ սա օգտագործվում է մեր դեմ և միջավայրի կողմից, և արտամիջավայրի կողմից։ Եվ հետևաբար մեր խնդիրը էս է, որ մենք ապրենք իրական կյանքով, սիրենք մեր իրական հայրենիքը, որի տարածքը շատ կոնկրետ լինի մեզ համար, և մենք պատասխանատու զգանք մենք մեզ այդ հայրենիքի համար։ Կոնկրետացնենք, և այդ կոնկրետությունը մեզ ներպաշտպանվածությունը մեծացնի։ Տվյալ դեպքում ես նկատի ունեմ, ասենք օրինակ, դեմարկացված և դելիմիտացված սահման։ Բայց փաստ չի, որոշները դրա հետ կհամաձայնվեն։ Մենք միշտ պրոբլեմ ենք ունենում, որովհետև մենք սկզբից մենք ինքներս մեզ հետ պետք է խոսանք և պետք է խոսանք մեր հետ։ Մսրա մելքի և դավթի կռիվը։ Սասնա Դավիթ զուրծին քշեց ուղիղ վեր մսրա մելքին։ Տեսավ, հմա ինչ տեսավ ժողովուրդ, Էրգնուց աստղին հաշիվ գեր, մսրա զորքին չգեր։ Քշեց զուրծին գայնապարծր սարու վրեն, տեսավ, որ զորք քանդ ձովու ավազել շատեր, սկլուխ դարավ բերեց, դարավ բերեց, թոթվեց ու նայեց վերև, յա դեր աստվածը պես իմ ալենին։ Հետոնք եղնին կարնան մադղաշկար, ու ես անոտիկել չմգարնը զտոն խեղտի։ Դղեքներ ժիր եղեք Դավիթ լավ չվախենաս, Դավիթ հիշը մարուտա բարձրիկ աստվածածին, հիշը խաչ պատերազմին վերքուաչ թևին, Դավիթ լավ հայու աստված մեծը։ Հիմա պատ բանի Թալինում ջողերում ես լեզվով խոսում ենք։ Այո, մեր բարպատ իմիջայլոց գրաբարին ամենամոտ է բազմապես։ Շատ լավ։ Մենք գիտար ունենք նվագով։ Հոյակապա, հոյակապա։ Երեք խոսում ենք նախարարի հետ, որ հեղինակային երգի փառատոն պետք է բանանենք, կազմակերպենք, այս տարի կհասցնենք։ Իմիջայլոց այ պետք է երեխեքին էլ քաջալերել, որ կարելի է մի քանի փուլ անել, դպրոցական փուլ անել, ու այնտեղ եթե պարզվի, որ կան մասնակիցներ, որ կարող են հաջորդ փուլին էլ մասնակցել, ու այդ փուլեն։ Սպասիր բարձրախոսը դնենք ստեղ, որ լսվի։ Չէ, բարձրախոսը ստեղ դնենք, որ թրչեի Ձեզնով հավաքվում եք, ի՞նչ եք երգում։ Խախվերդյանի գիշերվա աշխատանքը կարող։ Ահա, բարապա։ Գտնված երազը։
Հայկական պետական մանկավարժական համալսարանի կենսաբանության քիմիայի աշխարհագրության ֆակուլտետի դեկանատի Դեմստիկի Սադոյանի եւ աշխարհագրության բաժնի երրորդ կուրսի ուսանողները, որոնք երեք ձեր հետ համագործակցեցին եւ Երևանում կազմակերպեցին դպրոցական զբոսաշրջություն, ծանոթացնելով Երևանի հրաշք ճարտարապետությանը եւ պատմությանը, մեր ուսանողների եւ դեկանատի կողմից շնորհակալագրեր ենք պատրաստել ՀՊՄՀ եւ այսօրվա մեր միջոցառման լոգոյով եւ խնդրում եմ սրտանց ընդունեք մեր փոքրիկ հուշանվերները։ Այս գեղեցիկ միջոցառման շրջանակներում ես սիրով ուզում եմ հանձնել ֆակուլտետի շնորհակալագիրը Երևանի համար 11 հիմնական դպրոցի աշխարհագրության ուսուցչուհի Տիկին Իզաբելա Խաչատրյանին։ Ծառայության համար 3 օր կյանքն այլ գույներով միջոցառման ակտիվ մասնակցության համար շնորհակալագիր է հանձնվում Գոր Հակոբյանին։ Էդի Էդվարդը Սարգսյան։ Ռաֆայել Դավթյան-Սատրյանին։ Հարգելի տիկին նախարար, պարոն Մարտիրոս, ամանքի հարգելի ղեկավար, հարգելի տնօրեններ, հարգելի ուսուցիչներ, հարգելի աշակերտներ, հարգելի ուսանողներ, հարգելի մանկավարժական համալսարանի հարգելի ներկայացուցիչներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ինձ հրավիրելու համար, որ այս գեղեցիկ օրվան եւ իրադարձանը ներկայացնեմ։ Որովհետև ես անկեղծ ասած այս ընթացքում շատ դրական լիցքեր ստացա բոլորից։ Շատ ուրախ եմ տեսնել, որ այսօր մեր հանրակրթության ոլորտում այսպիսի պրակտիկա կա, որ երեխաները այսպես շենքից դուրս, դպրոցից դուրս, դասարանից դուրս հավաքվում են եւ շփվում են ոչ միայն կողքի դպրոցի, կողքի դասարանի հետ, այլև մարզում գտնվող գյուղական բնակավայրում գտնվող դպրոցի հետ, եւ ես շփում եմ, ես շատ կարևոր եւ ուսանելի եմ համարում
բոլորի համար եւ իհարկե հույս ունեմ որ նորանոր առիթներ կունենամ այսպիսի միջոցառումների մասնակցելու համար ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել ոգու համար դրամատրության համար կազմակերպման համար հարաբերությունների համար ցանկության համար ստեղծագործականության համար եւ դա շատ կարեւոր է եւ կրթության անբաժանելի մասն է Եվ ես բազմիցս եմ ասել անընդհատ ասում եմ որ կրթությունից ավելի կարևոր բան չկա եւ մեր բոլորիս նպատակն է այնպես անել որ Հայաստանում կրթության մակարդակը գնալով բարձրանա այս դա իհարկե չի նշանակում միայն ավելի որակյալ գիրք ավելի որակյալ շենք սա նշանակում ավելի որակյալ մոտեցում եւ ես այսօր այդ որակյալ մոտեցումը տեսա ինչի համար Բոլորից շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։ Եվ ամփոփելով ինչպես եւ պայմանավորվել են ուր են մեր երկրի ձեռները, այդ երկով ամփոփենք այսօրվա մեր օրը, որից հետո ձեր թույլտվությամբ ես արդեն կգնամ, ենթադրում եմ դուք եք պետք է գնալ։ Պատրաստ։ Շատ լավ։ Siluni, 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 Nachshon Kakavi.